Պարոն Զաքարյան, Նիկոլ Փաշինյանը ասուլիսին հայտարարեց, թե պատերազմում մեր պարտության պատճառը այն էր, որ բանակում ունենք 5-րդ շարասյուն, թեև փաստեր չեն բերվում, այսինքն փաստերով չեն հիմնավորում, անգամ նախարարը չի տիրապետում որևէ փաստի այդ առումով, այլ որպես պաշտպանության նախկին փոխնախարար, ինչպես եք վերաբերվում բանակում 5-րդ շարասյան մասին խոսակցություններին։ Մեր բանակը հաղթանակների և պատերազմի բովով անցած մարտական ուղիում ծնված բանակ է և երբեք 5-րդ շարասյուն չի ունեցել, չունի և չի ունենալու, սրանում ես առավել քան համոզված եմ։ Բանակում եղել են մարդիկ, ովքեր իրենց ծառայողական պարտականությունները վատ են կատարել, թերացել են, չեն կարողացել կատարել։ Այո, եղել են նաև դեպքեր, որոնք որ բնորոշվում են որպես պետական դավաճանության օրինակներ, հատկապես ասենք լրտեսության հակառակորդին տեղեկատվություն փոխանցելու եւ այլն։ Նման դեպքեր են եղել, բայց դա 5-րդ շարասյան հետ որևէ կապ չունի։ 5-րդ շարասյանը դա կազմակերպված, ասենք մենք եթե հավատանք թե ինչ է ասում, ուրեմն պետք է ինչ-որ մեկը դա կազմակերպեր, ունենային իրանց հստակ խնդիրները, կազմակերպվածության որոշակի մակարդակ և գործային երկար ժամանակ։ Եթե իրանք իշխանության են եղել և չեն տեսել փոխելով 4 պաշտպանության նախարար, ուրեմն դա իրանց խնդիրն է։ Եվ ինչ նշանակում նման կերպ անընդհատ հարվածել բանակին, անպատասխանատու հայտարություններ անելով։ Դա ես օրակում եմ որպես անպատասխանատու հայտարություն պետության հենասյուներից մեկի նկատմամբ։ Եվ պատերազմի, պարտության և այս տխուր ելքի պատճառները փնտրել այլ տեղերում, մոռանալով սեփական անձը, մոռանալով սեփական թիմի անպատասխանատվությունը, թափթփվածությունը, անփութությունը, իրավիճակին չտիրապետելը, պետությունը խաղաղ իրավիճակից պատերազմական ռելսերի վրա չտեղափոխելը, շատ ու շատ գործընթացներ կիսատ թողնելը, սխալ ռազմաքաղաքական գործողություններ իրականացնելը, արտաքին սխալ անթույլատրելի վտանգավոր քաղաքականություն վարելը, արդյոք այս ամենը ավելի նման չէ 5-րդ շարասյան, քան գնալ նման, ինչպես ասեմ, նման անթույլատրելի երևույթներ փնտրել, են էլ որտեղ զինված ուժերում։ Ես չեմ հավատում, չի եղել, չկա և չի լինելու նման բան մեր զինված ուժերում։ Մարդիկ, ովքեր որ պատրաստ են իրենց կյանքը զոհել, մարդիկ, ովքեր որ պատրաստ են իրենց սխրանքով և ծառայողական պարտականություններով նվիրվել հայրենիքին, պետությանը, Հայաստանի Հանրապետությանն ու հայ ժողովրդին, այդ մարդկանց չի կարելի նման որակումներ տալ։ Իսկ եթե ի նկատի ունի ինչ-որ մարդկանց խմբի, որոնք որ տարբեր ժամանակներում տարբեր, այսպես ասած, հանցագործություններով են աչքի ընկել, ապա դա ինչ կապ ունի բանակի այդ զինված ուժերի հետ ընդհանուր առմամբ։ Ոչ մի կապ չունի։ Այ խոսում է նաև հնարավոր պատերազմի մասին, զուգահեռ 5-րդ շարասյան մասին խոսակցությունները որքանով են արդարացված։ Գիտեք, ես միշտ առաջնորդվում եմ փաստերով, որովհետև իսկ ով էր ամբյոնից ասում, որ ինչ է լինի, մենք մեզ պարտված չենք համարելու։ Եվ 44 օրը բազմաթիվ այսպես դրվագներ է տվել, որով կարելի է շատ վատ և տխուր հետևություններ անել, որի վրա հենվելով։ Եվ այդ բոլոր վատ տխուր հետևությունները բերում են նրան, որ այս կառավարությունը, այս պատերազմը միտումնավոր է երևի թե ստացել, լավ իմանալով, որ գնում է դրան, բանակի նկատմամբ վարվել է ծայրաստիճան անփույթ, զինվորական հրամանատարության նսեմացնելու, հեղինակազրկելու ճանապարով, որը ազդել է իհարկե նաև բանակի բարոյական հոգեբանական վիճակի և մարտական պատրաստականության վրա։ Սրա մասին մենք բազմիցս խոսել ենք, բազմաթիվ անգամներ զգուշացրել ենք։ Դեք բանակը հրեշտակների դպրոց չի, որտեղ իդեալիզմը պետք է
այսպես ասած, գերակշռի եւ գերիշխի։ Չկան իդեալիստական բանակներ, բայց մեկ-երկու դեպքով գեներալից այդ վարկաբեկել, մեկ-երկու դեպքով բարձրագույն սպայական հրամանատարական կազմ վարկաբեկել, մի քանի դեպքերով, այսպես ասած, բանակի այս կամ այն ոլորտի ուղղության այսպես համընդհանուր պրոբլեմ մատնանշել, սա անթույլատրելի երևույթ է։ Աշխարհում ոչ մի պետություն չեք գտնի, որ նման կերպ վերաբերվի իր բանակին, ինչպես Նիկոլ Փաշինյանը եւ իր այսպես կոչված կառավարությունը վերաբերվել է 18-20 թվականներին եւ վերաբերում է առ այսօր։ Դա չի կարելի։ Դրանով հայ ժողովրդին հերթական վատ ծառայություն են մատուցում, որովհետև այն, ինչ որ մնացել է զինված ուժերից պատերազմից հետո, հավատացեք, բայց իր մեջ բավականին մեծ ուժ ունի և կարողություն ունի։ Հիմա փոխանակ այդ ուժը կարողությունը ոգևորի, փոխանակ սեփական սխալները գիտակցելով, իրիսկ գործած սխալների վրա գոնե սովորելով, այլ քաղաքականություն իրականացնի, շարունակում է նույն կերպ հայ ժողովրդի կեղծիքի, ստի, թշնամանքի, քարոզի միջոցով փչացնել նորից հանրային տրամադրությունները, հանրային հարաբերությունները, մարդպետություն, մարդբանակ, մարդ այս կամ այն կառույց, ներքաղաքական անառողջ միջավայր, այս բոլորը իհարկե ոչ մի լավ բանի չի բերելու։ Սա խոսում է մի բանի մասին, որ նա չի պատրաստվում, ինչպես չի կրել պատասխանատվություն նա անցած, արդեն տեղի ունեցած ցավալի ողբերգական իրադարձությունների համար, նա նշանակում է, որ չի կրում նաև պատասխանատվություն ապագայում իրիսկ քաղաքականության պատճառով հնարավոր մյուս ողբերգությունների համար։ Ինքն է, չէ, գուժում պատերազմի հավանականությունը։ Եվ այլն, եւ այլն, բայց միևնույն ժամանակ ինքն է խոստացել մեր ժողովրդին խաղաղություն, խաղաղության օրակարգ։ Եվ այս հակասությունների մեջ մարդիկ ուղղակի պետք է պարզ տեսնեն, որ չի կարելի այսպես շարունակել։ Սա ականապատված դաշտ է, եւ Նիկոլ Փաշինյանի կողմից ականապատվել մեր դաշտ, եթե այսպես փոխաբերական իմաստով ասենք։ Ուղղակի պետք է ձերբազատվել այս արատավոր քաղաքականությունից եւ նրա հեղինակներից։ Իսկ նոր պատերազմ հնարավոր է, թե ոչ, եթե հնարավոր է, ապա ինչպես կարելի է կանխել, պարոն Զաքարյան։ Եթե դատելով աշխարհակաղակական զարգացումներից և դատելով Հայաստանի իշխանությունների անգործությունից կամ վնասակար գործողություններից, ես չեմ բացառում, որ թշնամին կգնա նման արկածախնդրության, հատկապես, որ եթե Եվրոմիության ներկայացուցիչ Տոյվը Կլարն է ասում, որ Ադրբեջանը պատրաստ է, Հայաստանը պետք է իր խոստումները կատարի կամ իր ստանձնած պարտավորությունները կատարի, այսքանից հետո դեռ հլը Հայաստանը պետք է ինչ-որ պարտավորություն կատարի, երբ որ էլ հնարավոր ամեն ինչը տրվել է և նույնիսկ ունենք օկուպացված, արդեն սուվերեն տարածքներից օկուպացված տարածքներ, ուրեմն հարց առաջանում, էլ ինչ է խոստացել մեր կապիտուլյանտը, թշնամուն, որը չի անում և որի պատճառով կարող է սկսվել հաջորդ պատերազմը, սա է խնդիրը։ Պարոն Զաքարյան, ինչպես երևում է, պաշտպանության նախարարը զբաղված է սեփական բարեկեցության բարձրացմամբ, խոսացողներին, այդ թեմայով խոսացողներին հորդորում են չխոսել, թեմային չանրադառնալ, պատճառաբանելով, հիմնավորելով, իբրև բանակի հոգեբանական վիճակը անկում է ապրում։ Ձեր կարծիքով ինչպես պետք է զգա իրեն զինվորը, երբ ինքը քնում է դոմիկում, իսկ նախարարը $500,000 տուն է գնում։ Դիք, ես ոչ մեկի ունեցվածքի էությունը, բովանդակությունը ինձ չէ տակրկրում, դա չէի ցանկանա դարձնել այսպես հիմնական խնդիրը։ Ես շատ ուրախ կլինեի, որ մեր բանակը զինվորը ապահովված լիներ, պաշտպանության նախարարն էլ ապրել ամենաթանկ Հայաստանի կամ Երևանի ամենաթանկ շինության մեջ,
ես դրա համար անկեղծ եմ ասում, ուրախ կլինեի։ Բայց երբ որ համեմատում տեսնում ես, որ սրանց կառավարության պատճառով Արցախի մոտ 15,516,000 ընտանիքներ մնացել են անտուն, անհայրենիք, նույնը Հայաստանի սահմանամերձ բնակավայրերից, և այս իրավիճակում մենք նաև, այսինքն հանրությունը բացահայտում է դեպքեր, սա, այսինքն այս իշխանության, այսպես ասած, իրեն սեփական կենցաղը բարելավելու դեպքեր, էլ չեմ քննարկում նրանց եղանակներն ու միջոցները, սա առնվազն տարօրինակ է, սա բարոյական քաղաքականության մասին չի խոսում։ Եթ պաշտպանության նախարարությունը պարտավոր է ապահովել զինված ուժերի նվազագույն պայմանները, եւ դա ոչ միայն կացարաններն են, դա նաեւ պաշտպանական ամրաշինական աշխատանքներն են, դա մարտական պատրաստականության անընդհատ բարձրացումն է, դա զինված ուժերի բոլոր ստորաբաժանումների համատեղ գործողությունների իրականացումն է, դա այն բոլոր բարեփոխումներն են, որոնք որ ստեղծված իրավիճակին համապատասխան անընդհատ բարձրացնելու են Հայաստանի Հանրապետության պաշտպանունակության մակարդակը։ Արդյոք դա այդպես է, մենք չենք տեսնում, ուղղակի չենք տեսնում դա։ Ինչու չենք տեսնում? Որովհետև ցավոք զինված ուժերում և զինված ուժերի նկատմամբ կառավարության գործողությունները և այսպես ասած քայլերը սկսվում և ավարտվում են մեն փողի մասին խոսելուց։ Այսինքն, ինչից խոսում ես, հարցնում ես, ասում են, դե փողը կա, փողը տալիս ենք, փողը ես ենք անում, փողը էն ենք անում։ Փողը դա ընդամենը միջոց է, նպատակ չէ։ Իսկ որն են նպատակները? Արդյոք այդ նպատակները արդեն, և դա շատ արագ էր պետք իրականացնել, արդյոք այդ նպատակներն արդարացված են, արդյոք այդ նպատակները ծառայում են մեր պետության անվտանգությանը? Իհարկե ոչ, այլապես այսպեսի ողբերգական և նսեմացած քաղաքականություն մեջ չէր լինի Հայաստանի Հանրապետություն։ Այսինքն, մենք պետք է կարողանանք մեր բոլոր նշաձողերը որպես հասարակություն որոշակի մակարդակի վրա պահել։ Զինված ուժերի նկատմամբ մեր վերաբերմունքը պետք է լինի միանշանակ բոլոր կողմերից։ Խնդիրների նկատմամբ, լուծումների նկատմամբ կարող են լինել տարբերություններ, բայց վերաբերմունքը միանշանակ պետք է լինի հասարակության կողմից։ Արդյոք իրենք ստեղծում են այդ միջավայրը, տեղեկատվական, քարոշչական, քաղաքական, որպիսի լինի միատեսակ վերաբերմունք, որտեղ մենք ուրիշ զինված ուժեր չունենք, սա է մեր զինված ուժերը, ուրիշ պաշտպանվելու միջոց չունենք, ուրիշ երաշխիք չունենք, ինչպես նաև իրենք են ասում, միջազգային երաշխիքներ ու մեխանիզմներ չունենք մեր անվտանգությունը, խաղաղությունը երաշխավորելու համար։ Հետևաբար, ով ինչ է անում զինված ուժերի այսօրվա իրավիճակը բարձրացնելու համար, առաջին օրինակը պետք է լինի կառավարությունը, ինչ անում, տեսանելի, ցավոք ոչինչ։ Իսկ այնինչ, որ ունենք այսօրվա իրավիճակում, մենք վերադարձել ենք վաստորեն 92-93 թվականներին մեր զինված ուժերի վիճակին, եթե հաշվի առնենք կահավորվածությունը, կենցաղը և մնացած խնդիրները։ Այս սրանք հարցեր են, որոնք շատ արագ պետք է կազմակերպել, արագ և կոնկրետ թիրախային նպատակներով։ Ես չեմ տեսնում, որ պաշտպանության նախարարությունը նման քաղաքականություն իրականացնում է։